Ավելի շատ հարցս որպես նախկին հերոստալ լրագրողի հեղինակային հաղորդման հեղինակի է եւ բազմաթիվ լրագրողների անունից է հարցս։ Ընդհանրապես ձեր քաղաքական ուժի իշխանության տարիներին ոչ հաշվետվողականությունը կադրային քաղաքականությունում խայտառակ ակնառու է։ Պաշտոնազրկում են մի քանի ամիս հետո նշանակում, հանում, դնում, բան, մինչեւ ամենաղմկարությունը երևի մի հրաժարական էր, որ այդպես էլ հանգամանալու չհասկացանք ինչ պատճառով է։ Եվ նաև շատ հաճախ այդ պաշտոնյաները իրենց հրաժարականները չեն բացատրում։ Լրագրողները արդեն երկար ժամանակ է փորձում են հանդաժողովի արդեն նախկին նախագահ Էդվարդ Աղաջանյանից հասկանալ, վերջապես ինչու 1.5 տարի հետո այս պատասխանատու պահին հրաժարական է տվել։ Հոգնել է, ինչպես գրում է մամուլը, Սինգապուր է ուզում գնալ, ինչպես գրում է մամուլը, դեսպան է ուզում գնալ, ինչպես գրում է մամուլը, իսկ մամուլը ստիպած գրում է, որովհետև որևէ հանգամանալից պարզաբանում այդ հարցում չի տրվել։ Ի վերջո դուք միշտ հպարտանում եք, որ դուք հաշվետու եք, հաշվետվողական եք, բաց եք, թափանցիկ եք, ժողովրդը սիրում եք, խոնարհվում եք եւ այլն, բայց այդ նույն ժողովրդի առաջ որևէ ձև հաշվետություն չեք տալիս։ Դուք առնապես ճշտել եք Էդվարդ Աղաջանյանից կամ ձեր գործընկերներին, ի վերջո այս բարձր ամբիոնից կարող եք ասել, ինչու 1.5 տարի միայն պաշտոնավարելուց հետո Էդվարդ Աղաջանյանը լեկել է արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնը։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մանուկյան, ես չեմ կիսում ձեր դիտարկումները հաշվետվողականության մասով, ես կարծում եմ, երբ որ պատահպահը լինում է, հանրությանը այդ հաշվետվությունը ներկայացվում է տարբեր պաշտոնյաների, պաշտոնանկությունների կամ այլ պաշտոնների նշանակելու վերաբերյալ։ Ես կարծում եմ հարցի ասիատերը այստեղ իհարկե պարոն Աղաջանյանն է, բայց բնականաբար մենք քննարկել ենք այս հարցը, որովհետև մենք ոչ միայն գործընկերներ ենք, նաև ընկերներ ենք պարոն Աղաջանյանի հետ, և կա, սա պարոն Աղաջանյանի ցանկությունն է եղել, նաև հաշվի առնելով ռեսուրսների կազմակերպման, իր գործունեության հետագա շարունակման արդյունավետության տեսանկյունից այսպիսի որոշում է կայացրել պարոն Աղաջանյանը, և ես վստահ եմ, պարոն Աղաջանյանը հարմար պահի կներկայացնի իր մեկնաբանությունը, բայց ոչ մի տեղ չի գնում պարոն Աղաջանյանը, շարունակում է լինել ազգային ժողովի պատգամավոր և արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ։ ԱՄՑ-ի կարգավորումը չէ։ Պաստորեն, եթե ռեսուրսների արդյունավետ կառավարումը կարող ենք արձանագրել, որ պարոն Աղաջանյանը արդյունավետ չէր նախագահում արտաքին հարաբերությունում, ինչևէ, դուք նաև հրանդին հիմնադրամով եք եղել և Թուրքիայի քաղաքական կյանքին թերևս լավ ծանոթ եք։ Նայեք, Հայաստան-Թուրքիա այս երկխոսության շրջանում պարբերաբար ձեր իշխանությունը հայտարարում է, որ առանց նախապայմանների էր։ Օրերս Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուս Աքարը Հայաստանի հետ հարաբերությունները պայմանավորեց Ադրբեջանի մեկնաձեռքը բռնելու, պայմանագիր ստորագրելու Զանգեզուրի միջանցքի հետ։ Պաշտոնյաները Թուրքիայի պարբերաբար այդ մասին նույնը կրկնում են։ Դա որպես նաև արտասահմանում կրթություն ստացածան դիտարկենք, որպես նախապայման Թուրքիայի կողմից Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու հարցում, թե ոչ։ Նախ, առանց նախապայմանների Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման սկզբունքը ոչ միայն մեր իշխանությունների որդեգրած սկզբունքն է, Հայաստանի անկախությունից ի վեր Հայաստանի բոլոր իշխանություններն են պատրաստ եղել Թուրքիայի հետ առանց նախապայմանների հարաբերություններ հաստատել։ Նմանատիպ հայտարարությունները, այո, անհանգստություն են պատճառում և այն տեմպին, որը մենք ցանկանայինք ունենալ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի համար, նաև դրանք են խանգարող հանգամանքներ, և մենք, և ես վստահ եմ նաև մեր բանակցողը, այդ անհանգստությունները իր կոլեգային, մյուս բանակցողին վստահ եմ հայտնում է, և ես կիսում եմ այն մոտեցումը, որ այդ հայտարարությունները չեն նպաստում արդյունքների վրա, որոնք մենք ակնկալում ենք այս բանակցային գործընթացում։